Ինչպես ցույց եք ես Պապո Բարսազանյանը, որ մենք այսօր բոլորս արժանացել ենք մասնակցելու գեղեցիկ տոնական ավարտական երեկոյի 9-րդ և 9-րդ դասարաններն, այսօր միասին կնշենք իրենց կյանքում այս գեղեցիկ իրադարձությունը։ Ուստի ես կարճարկեմ մեր ամենաջերմ ողջունելով գեղեցիկ հանդիսությունը համարենք բացված։ Ես սրտի ուրախությամբ այս ապարությունները կնում եմ ձեզանից յուրական ճյուղին։ Համոզվացել եք դուք կարճանի եք այս ապարություններին։ Բայց այս պահին ես կընտրեմ ձեր ուշադրությունը, քանի որ պատիվ ունեմ հրավիրելու մեր հանդիսության կարևորագույն մասնակիցներին։ Ուստի թանկագիններս շատ բարձր ծափահարություններով հրավիրենք 9-րդ դասարանին Դասվեյք Լիլիթ Բալանսանյան ծափերը բարձր։ Ուղեկից է ամեն հայի սրտին։ Որպես հայ ազգի ներկայացուցիչներ, ես կխնդրեմ նախ բոլորի ուշադրությունը։ Բարեկամներ, 2020 թվականում թշնամու կողմից մեզ հրահրվեց 44-օրյա անմարդկային պատերազմ։ Բոլորն մենք ցավոք կորցրել ենք լավագույններից լավագույններին մեր կողքին։ Մի շարք ընկերներ, եղբայրներ ու ազգականներ։ Ուստի սիրելի հայրենակիցներ, կխնդրեմ բոլորիս նախ մեկ րոպե լռությամբ ոտքի վրա հարգել հիշատակը մեր հերոս նահատակներին։ Շնորհակալ եմ խոնարհում մեր քաջերին։ Շնորհակալ եմ ձեզ։ Քանի որ ես այսօր պատիվ ունեմ այս հանդիսությանը ներկայանալ որպես վերացասած համատար շոումեն, ես նախ ուզում եմ սրտանց ներկայանալ ու ներկայացնել իմ աշխատանքային ընկերներին։ Իմ անունն Արման է, ես շնորհակալություն եմ այդ հնարավորի համար։ Վստահ համոզված եմ, որ մեր փոխադարձ համատարությամբ այսօր սրահում ենք ունենալ շատ գեղեցիկ ու տոնական հանդիսություն։ Ուզում եմ նաև ներկայացնել մեր օպերատորական կազմին։
Ազոյան Production-ի մեր տղաները, սիրով, այս տոնական հանդիսությունը կանում ահացնեն մեզ համար և շնորհակալ եմ, որ մեզ հետ եք, և իհարկե ես կխնդրեմ մենք սրահում ողջունենք նաև իմ ընկերոջը, քիչ հետո նրան, փոխարինելու կգա մեր մյուս ընկերը, բայց բարձրացապահարությունները մեր DJ-ին, եթե կարելի է. Այսօր մեր մոտ DJ-ների առատությունը լինելու է, այնպես որ շատ ուրախ ու գեղեցիկ երեկո կունենանք։ Եվ իհարկե թանկագիններս հենց այս պահից սկսված կխնդրեմ ձեր ուշադրությունը։ Ուզում եմ ձեզ հետ բաժնեցնել մի բաց ու գեղեցիկ ճշմարտություն։ Իմացած երեք ասում են, կյանքում լավ գինի գտնել լավելի հեշտ է, քան լավ առիթ այն խմելու համար։ Ես վստահ պիտի ասեմ, որ ձեր կյանքում այսօր ամենագեղեցիկ առիթներից մեկն է, որը պարտավորվում ենք նշել ոչ միայն լավ գինով, այլ բարձր տոնական տրամադրությամբ։ Ուստի եկեք ջերմագին ժպիտներով, գավաթ վեր պարզացրանք և մեկ-մեկում արդեն բարետեսություն։ Ես ձեզ ընդդեմ, ձեզ բոլորին պիտի ասեմ, բարո ենք հանդիպել։ Թանկագիններս թույլ տվեք, սիրով նկատեմ, որ հուսում է գինին մեր սեղաններին։ Զվարթացնում եմ, հոգի ու մարմին։ Այժմ բոլորիս առաջարկում եմ եկամուշ անենք և մեկ սնյուսի եք հյուրասիրենք մեր հայկական սեղանների թաք լու զարդը։ Կարոչարկեին ջերմ ծափերով զրահրավիրենք, համեր ու սպասված խորովածը դիմավորեք ծափերով ճավե համտեսել համեղ խորովածը։ Պատկերացնում եմ, որ շատ համանացել կլինենք, թող դրամապացույցը լինի մեր ծափերը, կանխապ շնորհակալ լինենք մեր սպասարկող անձնակազմին, նրանք շատ համերգ եղեցին, սպասարկ է մեր տոնական երեքոր շնորհակալություն։ Եվ իհարկե, ես ինչպես խոստացա այսօր մեզ մոտ հետաքրքիր առաքընթաց կարելի շատ կլինեն, ամենագեղեցիկ առաքընթացն ուզում եմ այս պահին ավտով ներկայացնել։ Երեկոյի ընթացքում մենք վայելելու ենք շատ տաղանդավոր միանձնավորության ներկայություն, ով ձեզանում հայտնի է ոչ միայն իր վարժ խոսքով, այլ նաև իր գեղեցիկ տաղանդով խոսքը, այս պահից մեր DJ Մանչի մասինը բարձր ծափահարենք, Մանչի։ Մանուկ ջան, տեսնում ես երկրպագուները ունես սրահում, իսկ այս պահին ես կխնդրեմ ձեր բոլորի ուշադրությունը։ Սիրելի 9-րդ A և սիրելի 9-րդ B դասարանցիներ, ես ձեզ սրտանց կշնորհավորեմ ձեր կյանքում այս կարևորագույն առակապակցությամբ։
Ձեր կյանքում ավարտվեց ուսման առաջին գեղեցիկ փուլը։ Դուք ստացել եք հիմնային կրթություն, որի համար ես ձեզ սրտած պիտի շնորհավորեմ։ Այսուհետ դուք ձեր որոշումներով պիտի առաջարկվեք։ Եվ իհարկե, պիտի խնդրեմ, որպեսզի դուք հաջողվեք ձեր այն մասնագիտական ընտրություններով, որ այսուհետ պիտի կատարվեք։ Ես ձեզ բարի երգ կմաղթեմ, թող որ երկինքն իր բարի աչքով ամեն ժամանակ պահապան լինի մեր շրջանավարտներին։ Եվ իհարկե, թանկագիններս նորից ու նորից կասեմ աչքներս լույս տինի ու ամենաբարձր ծափահարություններով շնորհավորեմ բոլորին։ Գինին իր բարի գործը արել է արդեն, ինչև է։ Թույլ տվեք մեր շնորհավորանքի զատ ես այս պահին մանկել միասի մի գեղեցիկ երաժշտական կատարում ապահովեմ սրահում, այս սիրով կնվիրեն ձեզ ու կասեն, շնորհավոր լինի ձեր վերջին զանգը։ Oh,
առաջարկում եմ հենց այս տրամադրվածությամբ այս պահից էլ սկսված ինքները սրահում ապահովեք բարձր տրամադրությունը։ Գեղեցիկ կատարումներ ունենք ձեզ համար պատրաստած ես սիրով ցանկացողների ձեր գլխավորությամբ։ Կհրամիրեմ պարահրապարակ։
ուշադրությունը հատկապես։ Այս պահին ես առաջարկելու եմ, որպեսզի մենք միասին շատ ճիշտ ծափահարություններ նվիրենք աշխարհում ձեզ համար ամենաթանկ էակներին։ Խոսքը մեր թանկագին ծնողների մասին է, բարձր ծափահարություններ ծնողների մասին։ Սիրելի ծնողներ, ծափահարությունների ձատ թույլտվեք ես նույնպես սրտամ ձեզ շնորհավորեմ այսօրվա կապակցությամբ։ Համոզված եմ ձեզանից յուրաքանչյուր այս գեղեցիկ օրը երկար սպասել է իր կյանքում։ Համենայն դեպս վստահ պիտի ասեմ, որպես ծնող դա այնպես է։ Ես ձեզ սրտանց կասեմ, աչքները լույս տինի։ Ձեր կյանքում նույնպես այսօր ավարտվեց ուսման այս կարևոր ու գեղեցիկ փուլը։ Եվ իհարկե, ինչպես նշեցի իրենց համար, ձեզ նույնպես կասեմ, որ առջևում ձեր մեծ ու մեծ անելիքներ ունեք միասին, որի համար թույլ տվեք ես խնդրեմ Աստծուն ձեզ համար նախ քաջ առողջություն ու երկար տարիների կյանք։ Առողջ լինեք, որպեսզի կարողանաք ձեր սրտում եղած նվիրական բոլոր գեղեցիկ երազանքները իրականություն դարձնեք ձեր հրաշքների, ձեր զավակների համար։ Թանկագիններս, թույլ տվեք այս պահին ես 9-րդ A և 9-րդ B դասարանի շրջանավարտների կողմից մի փոքրիկ ստեղծագործություն նվիրեմ սրահում ներկա մեր ծնողներին, եթե հնարավոր է սրահում լռություն ապահովել։ Ասել է, թե երբ ծնվեցի աշխարհ եկա, ձեր ձեռքերի մեջ ինձ գտա։ Կյանքիս անցած ամեն օրում այդ ձեռքերում ես ձեր գտա։ Եվ ամեն ժամ երկինք պասած ձեր ձեռքերն են աղոթքարել։ Մեր այսօրվա ուրախության ձեր ձեռքերն են օդում պարել։ Թույլ տվեք մեզ ողջի համար այդ ձեռքերը մենք համբուրենք։ Մեր ձեռքերով ինչ էլ անենք, հավերժ մենք ձեզ, արդ ենք մնում։ Ընդունեք մեր սերը և խոնարհումը, սիրելի ծնողներ, բարձր ծափահարենք թանկագին ծնողներին։ Որպես շարունակություն ես պիսի առաջարկ ունեմ, ես առաջարկեմ սիրելի շրջանավարտներ, այս պահին կհնչի գեղեցիկ երաժշտական կատարումի պատի մեր թանկագին ծնողներին։ Կարաչարկեմ, բարձրանանք մեր տեղերից, մոտենանք մեր ծնողներին ու իրենց հրավիրենք շատ գեղեցիկ բարի համերձեր։ Oh,
ես քեզ սիրում եմ ես կմաղթեմ, որ շատ երկար տարիներ կարողանանք վայելել մայրական, ընդհանրապես ծնողական սերն ու գգմակը, բարձր ծափահարությունները ծնողների, չենք տեղավորվի, շարունակում ենք միասին երեկան, սիրո, բոլորի գրավիրը, բոլորը գրանցի։ Ամեն ամարի, ասում իր բայց
Thank you.
պահին ես խնդրելու եմ, որպեսզի սիրելի շրջանավարտներ մեր շատ բարձր ծամփորդներով ինձ մոտ հրավիրենք սրահում ներկա երկու հրաշք անձնավորությունների։ Խոսքը մեր թանկագին դասեկների մասին է։ Սիրելի շրջանավարտներ, ես ինի բայի դասվեքն եմ, բայց նաև ին երորդա դասարանի դասավանդող ուսուցչուհին եմ եղել, երկրորդ դասարան ձեզ դասավանդողներից, ձեզ շատ սիրելի դասեկներից, ուսուցիչներից։ Դրանք համատացած եւ եք ձեր կյանքում պիտի ուղեկից լինեն ձեզ։ Եվ եթե հետևեք, ապա պիտի ապահովեն ձեզ համար կանաչ ճանապարհ։ Այնպես որ իրենց մեծ օրնանքը թող որ ավելի ժամանակ պահպան լինի ձեզ։ Բարձր ծափահարությունները մեր հանրային դասեկներին։ Հիմա Սամայ Բալանը, ես ձեզ կհրավիրեմ, զբաղեցեք ձեր պատվավոր տեղը, համեցեք, տեղավորվեք։ Մեր հարգարժան ընկեր Բալասանյանը իր շատ սիրելի աշակերտների հետ ունի պատրաստած մի գեղեցիկ համար։ Մենք նաև միասին պիտի վայելենք, բայց մինչ վայելելը ես իհարկե մեր դասնեկի թույլտվությամբ կխնդրեմ շատ բարձր ծափահարություններ հնչեն սրահում։
իմենով Արդասրան ընկեր Բալասանյան և Գերեցկուի աղջիկներ։
ձեր մեկ գերեզմանի երեկոն այս պահին շատ հետաքրքիր փորձության պիտի ենթարկվեն երրորդ դասարանի աշակերտները, այնպես որ Իգոր Պավլոսյան, Սուսաննա Իվանովնա ձեզ նույնպես կխնդրեմ, որպեսզի ձեր դասարաններից օգնեք 4 կամ 5 հոգի իրենց IQ-ով ավելի բարձր իրոր մեր դասարանից օգտեր եք ունենում։ Զինվրեք Իգոր Պավլոսյան, դուք այս դեպքում խաղալու եք 9-րդ մեդասրանի կողմից, այնպես որ խնդրեմ, իսկ դուք հավեցեք եստեղ։ Ես մեր թանկագին դասընկերներին կխնդրեմ, որպեսզի իրենք պարզապես չհուշեն, այլ իրենց ներկայությամբ ապահովեն արդարությունը։ Համաձայն եք։ Այո։ Իրոք համաձայն ես։ Այո։ Ուրեմն ինչ ենք անելու։ Նախ կխնդրեմ թիմով կիսաշրջան կանգնեք։ Եվ ձեր պատվին հարցեր եմ բարձրաձայնելու, կխնդրեմ, որպեսի մտածենք 10 վայրկյան, որից հետո կհնչի մեկ պատասխան, միայն մեկ պատասխան, քննարկում եք ամեն թիմից մեկ պատասխան, քննարկում եք միասին ու պատասխանում եք, պատրաստ եք, հիմա զինվեք համբերությամբ։ Հանգոր ձեր դասեքները որոշեցին, որ դուք դասրանում ամենաբարձր IQ-ն ունեք, համեն այդպես, այսպես վերցնենք, հա՞։ Մյուսները համաձայնը հաստատ էլ ավելի շատ տաղանդավորներ են ենտեղ նստած, կխնդրեմ չեք հուշում, ինչ ենք անում, հարց համար առաջին։ Մտածում եք ու պատասխանում եք 10 վայրկյան հետո։ Ուշադրություն, քանի աստղ կա արեգակնային համակարգում։ Չենք հուշում տեղերից, որ դասրանից հուշում եղավ, մեկ միավոր կհանվի։ Ունենք պատասխանները, կխնդրեմ մեջտով չլինես մեր օպերատորներին, ահա, լսում եմ ձեր պատասխանը, ով է պատասխանում։ Արեգակնային համակարգում, ձեզ մոտ։ Ստեղ միայնակը ես եմ։ Ստեղ հասկացաք, բրավո, մեր աստղին ծափահարեք, բայց արեգակնային համակարգում քանի աստղ։ Անսահման։ Իհարկե ճիշտ պատասխանեց 9-րդ Ա դասարանը։ Արեգակնային համակարգում հաշվում է միայն մեկ աստղ, արեգակնային, այո։ Մեկ միավոր Ա դասարանին ուշադրություն։ Ես չգիտեմ, թե մտածում որ բոլորն էլ գիտեն պատասխանը, այնպես որ շատ չեն կանչվի։ Որ անիվը չի պտտվում, երբ մեքենան աջ շրջադարձը կատարում։ Դուք ունեք պատասխանը։ Պահեսնային անի։ Դուք ինչ կասեք։ Ունի պատասխանը։ Այո, ես վստահ եմ, որ ես պատասխանը գիտեն, այո, պահեսնային անիվը չի մտտվում, երբ որ մեքենան աջ կամ ձախ շրջադարձ է կատարում, երբ որ չունի, ուրեմն այդ ավտոն կարելի է ծախել, պետք չէ ավտոնը կառուցել։ 2-1, հիշում եք, չէ՞, Աշին, 2-1, ըհը, հաջորդ հարցը, ճամփում, կյանքում, ընդհանրապես, առհասարակ, ինչ է պետք անել, երբ ձեր առջև հայտնվում է կանաչ մարդ։ Քննարկում եք թիմերով։ Ունեք պատասխան։ Լսում եմ։ Ճանապարհը կարելի է անցնել։ Դուք ինչ կասեք։ Քնի ծառտանը։ Իրականում ճիշտ պատասխանեցին իրենք։ Այո, ճանապարհը պիտի անցնեք, եւ ձեր աչք կանաչ մարդուկն է հայտնվում։ Բրավո։ Ուշադրություն։ Լավ, կխնդրեմ բարձր, երբ գիտեք ճիշտ պատասխանը, շատ բարձր մի պատասխան, որպեսզի դիմացի թիմն էլ հասկանա պատասխանը, մոտիկ կամ եք, մի համաչեք, դուք մի դասրանից եք։ Փորձեք հիշել, քանի տեսակ կենդանի վերցրեց Մովսեսը տապանի մեջ։ Երկու։ Քննարկում ենք, չեք պատասխանում։ Քանի տեսակ կենդանի վերցրեց Մովսեսը տապանի մեջ։
պատասխանեն, հասկանանք, վետասրանը վետասրանը կող պատասխանի։ Մովսեսը չի վերցրել, դուք ինչ կասեք։ Այո, ճիշտ է պատասխանում, Մովսեսը երբեք տապան չի կառուցել, երբեք է տապանում, կենդանիներ չի վերցրել, Նոյնա վերցրել, բրավո։ Խնդրում եմ մի հուշեք, ես ես մեկը բացառություն կանեմ, բայց հուշելու դեպքում մենք միավոր կհանենք։ Ուշադրություն, 1926 և 1946 թվականներին Գերմանիան յուրօրինակ պատիժ էր կրում որպես պատերազմ հրահրող պետություն։ Գերմանիան ինչպես ժամանակի Պորտուգալիան նրանք զրկվեցին մի շատ կարևոր իրադարձությունից, Գերմանիան, ինչից է զրկվել 1926 և 46 թվականների։ 26 թվականին ուշադրություն, 46 և 1926 և 1946 թվականներին երկու անգամ Գերմանիան զրկվել է այս կարևոր իրադարձությունից, ինչից է զրկվել Գերմանիան, գնաց։ Միասին քննարկեք, իմ հետ մի քննարկեք, ես գիտեմ պատասխանը։ Փորձենք հասկանանք վետասրանն ունի պատասխան, ատասրանն ունի պատասխան։ Հաղթանակից է զրկվել։ Դուք ինչ կասեք։ Հայլա, օլիմպիական խաղերը։ Պատկերացրեք, որ ճիշտ են պատասխանել։ Օլիմպիական խաղերից էին զրկվել երկու անգամ։ Հաշիվը մեզ մոտ 3-3։ Լավ, շարունակում եք, խնդրեմ մի փոքր ավելի ձեր թիմին միասին էլի կարող եք, խնդրում եմ, ուրեմն չեմ։ Ասեք, խնդրեմ, որ երկրներում են խոսում լատիներեն։ Լատիներեն, որ երկրներում են խոսում։ Քննարկեք, երեխեք, մի պատասխանեք շուտ։ Մի վարճան, դուք սպասեք։ Դուք ինչ կասենք։ Լատինական երկրներում, դուք ինչ կասեք։ Ոչ մի երկրում։ Ճիշտ պատասխան, ոչ մի երկրում են, լատիներեն չեն խոսում, որովհետև լատիներեն համարվում է մեռած լեզու, լատիներենը միայն օգտագործվում է բժշկության մեջ այս պահին, լատինատարերով խոսում են եվրոպական շատ և շատ պետություններ։ Շնորհակալություն ճիշտ պատասխանի համար, 4-3։ Ինչն են չափում կելվինով, չեք ուշում։ Կելվինը ինչի չափման միավորն է։ Ինչն են չափում կելվինով։ Լսմ են ձեզ։ Չերմասճանը կելվինով։ Դուք ինչ կասեք։ Արեգակնային համակարգում գտնվող ինչ-որ։ Չէ, ճիշտա սպասին։ Կապված արեգակնային համակարգի տիեզերքի հետ։ Կապված ատենց էլի։ Արեգակնային համակարգի տիեզերքի լավ, հաջորդ հարցը, ուշադրություն, մի քանի հարց մնաց է, որտեղ կարելի է հանդիպել, շատ ու շատ կարելի է հանդիպել շվեցարների։ Շվեցարների։ Շվեցիա։ Շվեցարներին որտեղ կարելի է շատ հանդիպել։
չենք մորանում, որ սա IQ խամ է։ Ուզում եմ լսեմ վետասյանի պատասխանը առաջինը։ Յուրանոցներ։ Դուք ինչ կասեք։ Հանդիպում են տարբեր տեղերում, Յուրանոցներ, ռեստորաններում, անգամ 9-րդ պատասխանում։ Դուք իրականում ճիշտ պատասխանեցիք, այո, որովհետև ոմանք շփոթում է շվեցարացիների հետ, ու պատասխանում է, որ շվեցարիան է, կարելի է հատկել շվեցարների, բայց դուք ճիշտ պատասխանեցիք, այո, մեկական միավոր ձեզ, հաշիվը կընտրեմ 5-4 ինչ էր, շարնակում եք, 6-ին, լա, 5-4, 6-ին, նույնան եմ։ Քիմիայից ունեք, ուժեղ աշակերտի։ Քիմիայից։ Հիդրոգենի մոնոքսիդը, ինչպես կարելի անվանեք, քննարկում եք նոր պատասխանը։ Հիդրոգենի մոնոքսիդը։ Երեխեք բառերը լրիվ հուշում ա ձեզ, հիդրոգենի մոնոքսիդը։ Մեկա չեզի։ Հիդրոգենի մոնոքսիդը, ինչպես կարելի է անվանել։ Ասիրած պատասխանը։ Ինչ ուրիշ տարբերակ, ինչպես կարելի է անվանել։ Հիդրոգենի մոնոքսիդ, այդ գիտեք, ուրիշ պատասխան։ Կասեք, պատասխանում եք, չունեք, կխնդրեմ ես ստոպ տանեք, դուք ինչ կասեք։ Հիդրոքսիդ։ Ոչ, իրականում դուք պիտի պատասխանեիք ջուր։ Հաշի երկու օր, նույն բանաձևով։ Երեխեք, ես էլ եմ դպրոցովորը, ես անցել եմ։ Շարնակում եք, լավ, մեզ մնացել է 4-ը հարց։ Քննարկեք թիմով, խնդրում եմ ու ասենք իմանանք, որն է մարդ արածի ամենամեծ տեսանելի օրգանը։ Քննարկում եք, քննարկիր։ Ունենք պատասխան։ Մաշկը։ Այո, իրականում ճիշտ պատասխանեցիք, մաշկը, բրավո։ Ուշադրություն, թվերի հետ կապված, որտեղ է, որ երկու թիվը երբեմն համապատասխանում է 10-ի հետ։ Երկու թիվը համապատասխանում է 10-ի հետ։ Չենք ուշում սիրելի դասքեք։ Այո, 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 ես համաձայն եմ։ Ձեր չենք համաձայն։ Որտեղ է, երկու թիվը համապատասխանում 10-ի հետ։ Պատասխան չունենք։ Ասեք։ Ժամացույցի վրա։ Այո, ժամացույցի վրա երկու թիվը համապատասխանում է 10-ի հետ։ Ես արդեն չեմ կարդալու, որ ինչ ճիշտ։ Միգուցե չհասկանաք։ Կարդամ, չէ, այդ խոտուտ տվեցի, որպես ասեմ, լավ։ Որտեղ է կանանց մոտ ամենախոճուճ մազերը։ Ես գիտեի ինչ էի ասում, այդ դուք ուշադիր լսեք, որտեղ է հանդիպում կանանց մոտ ավելի շատ խոճուճ մազեր։ Լսում եմ ձեզ։ Գլխի վրա։ Ապրեք։ Այո, ճիշտ պատասխանեցիք, Աֆրիկայում է կանանց մոտ շատ հաճախ հանդիպում շատ ավելի շատ խոճուճ մազեր։ Ուշադրություն, ուշադրություն ես հարցնել, կխնդրեմ միասին քննարկեք, երկու հայր, երկու որդի միասին գնում էին, ճանապարհին երեք խնձոր գտան ծառի վրա և բաժանեցին իրենց մեջ ու բոլորին էլ հավասար երեք խնձորը։ Լսենք իրանց։ Լսենք իրանց։
դու քիչ ասեք։ Ճիշտ է։ Այո։ Հայ, որդի եւ թոռ միասին էին գնում 3 հոգ, գտել էին 3 խնձոր եւ ամեն մեկին հասավ մեկական խնձոր։ Գեցեք հաշիվը մեզ մոտ։ Ուրեմն մաթեմատիկայից եմ հարց տալիս, վերջին հարցը։ Երբ ավելի մեծ թիվ կստանանք, եթե բազմապատկենք բոլոր բնական թվերը, թե գումարենք։ Բնական թվերը։ Չէ, գոնե մտածի նոր ասա։ Երբ ավելի մեծ թիվ կստանանք, եթե բազմապատկենք բոլոր բնական թվերը, թե գումարենք։ Երեք ջան, մեկ այն աս տարբերակներն եք լսել ձեր։ Պատրաստ ենք։ Գումարենք։ Գումարենք։ Դու քիչ ասեք։ Դու քիչ ասեք։ Գումարենք։ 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 Վերջնականը պատասխանը։ Այո, իրականում ճիշտ են ասում, երբ գումարում եք բնական թվերը, մենք կստանանք ավելի մեծ թիվ, որովհետև սրոն առանցում մեզ խաշ, սրոն համարվում է։ Սրոն բնական թիվ։ Լավ, սրոն թիվա։ Վերջում ես այդ ամենը կբազմապատկեմ մեկով, ձեր բազմապատկասները, ու դու կստանաք ավելի փոքր թիվ, քան գումարելուց։ Մի առաջալակ։ Լավ, քանի որ այստեղ միջավայրություն կա, միակ վերջնական հարց, եթե կարելի է ձեր թույլտվությամբ, միակ հարց եմ տալիս մեր դասարանին, երկու դասարաններին, ոչինչ չէ, ով ճիշտ պատասխանի նայել կհամարվի մեր հաղթողը։ Ուշադրություն, ես հանելուկ եմ ասում։ Թեև գազել, թույնավոր չեմ։ Վնասակար չէ, ոչինչի։ Այդ մա միջոց է նա դառնում, ծուխը նրա դուք չեք տեսնում։ Ասենք խնդրեմ, ինչից է նա առաջանում։ Թեև գազը թունավոր չէ, վնասակար չէ, ոչինչի։ Ջուրը։ Այդ մա միջոց է նա դառնում, ծուխը նրա դուք չեք տեսնում։ Ինչից է նա առաջանում։ Ներեցեք ինձ, ես էլ ոչինչ ձեզ չեմ ուշում։ Դուք ինչ ասեք։ Իրականում ճիշտ պատասխանեց վերդասարանը թթվածքի մասին է խոսում։ Ծանրությունները մեր հաղթող թիմի եւ առհասարակ մեր մասնակիցների բարձր ծափահարեց շնորհակալություն հայտնենք մասնակցության համար։ Շնորհակալ եմ։ Նավիրիկ, զբաղեցնեք ձեր պատվովորությունները։ Ակում եք մեր գերեցիկ երեկոր ծնողներ ջան, ոնց հա ձեր մոտ տրամադրությունը։ Ես շատ ուրախ եմ, որ այսօր մենք պատվում ենք ձեր ներկայությունը, իրականում մեր այս տոնական գերեցիկ հանդիսությանը։ Հիմա խնդրելու եմ բոլորի ուշադրությունը։ Իհարկե դուք այսօր բաղարամուտի շատ գեղեցիկ ու տոնական օր եք ունեցել։ Ձեր կյանքում, ինչպես նշեցի, կարևոր իրադարձություն եք տոնել միասին, օրհնությամբ ձեր ծնողների, ձեր սիրելիների ու ընկերների։ Համոզված եմ նաև, որ դուք այս տոնական օրվա շրջանակներում, սիրելի շրջանավարտներ, մի շարք թանկ ու գեղեցիկ նվերներ արդեն իսկ ստացել եք։ Ես սրտանց կշնորհավորեմ ու կմաղթեմ, որ առողջ վայելեք։ Բայց թանկագիններս, ես ուզում եմ այս պահին սիրով ու պատվով բարձրաձայնել մի շատ թանկ ու կարևոր նվեր, որը պատրաստված է ոչ միայն մեր շրջանավարտների այս սրահում ներկաներից, մեր բոլորիս պատվին։ Ասեմ, որ այդ նվերը մեզ ուղարկված է հեռու հեռավոր Հայաստանի սահմաններ հսկող մեր զինվոր տղաներից։ Թույլ տվեք այդ նվերը հենց այսպես էլ անվանակոչեմ. ազատ ու անկախ հայրենիք։ Ըստա պիտի ասեմ, որ այդ նվերի շնորհիվ է, որ մենք դերևս այս պահին խաղաղ երկնքի տակ կարողանում ենք մասնակից լինել այս գեղեցիկ օրվա այս հանդիսությանը։ Ուստի, սիրելի արտակիցներ, ես կխնդրեմ մինչ այս պահը հնչած ամենաբարձր ծափահարությունները մենք նվիրենք սահմանում կանգնած մեր բոլոր հերոս տղաների մասին։ Այս ծափահարությունները քո ապրած լինի մեր սերը, որ համարում է մեր պատերին։
Սրտանց եկեք միասին հարի ու խախախ ծանայություն մաղթենք այս զինվորին։ Թանկագիներս, ծելի ծնողներ, նրանք ովքեր ունեն զին ծառայողներ, ես ձեզ, կմաղթեմ զինվեք համբերությամբ։ Թրշնի արագությամբ թող որ անցնեն այս կարոտած օրերը, և դուք դիմավորեք ձեր զավակներին արդեն իսկ խիզախու տղամարդ դարձած։ Բարի խաղաղ ծառայություն մեր եղբայրներին։ Թանկագին հայրենակիցներին, սիրելի տոնական երեկոյի մասնակիցներ, ամեն անգամ մենք խոսելով հայոց բանակի և հայ զինվորի մասին, համոզված եմ ոչ միայն իմ այլ յուրաքանչյուր հայի սրտում ցավոք վերջին իրադարձություններից հետո խխուր թարթեից ավելի բարձր է բրավում։ Պիտի խնդրեմ, որպեսզի ամեն ժամանակ մեր աղոթներով մենք աջակից լինենք այն օջախներին, որտեղ որ ցավոք ունեցանք կորուստներ, աղոթենք ու մխիթարություն խնդրենք իրենց ընտանիքների անդամների համար։ Մեր այն եղբայրներն, ովքեր թշնամու գնդակից տարատեսակ վիրավորումներ ստացան, մաղթենք նրանց շուտափույթ ապաքինում։ Այն տղաներն, ովքեր ցավոք դեռ գտնվում են գերության մեջ, աղոթքով խնդրենք, թող որ շուտ, շատ շուտ լինի, վերադարձն իրենց հայրենի օջախ։ Իսկ սրահում ներկա մեր թանկագին մայրերին հատկապես, պիտի խնդրեմ, որ ամեն բացվող առավոտի հետ ձեր սրտից աղոթք բարձրանա առաստված, աղոթենք ու խնդրենք, թող որ Աստված պահապան լինի այս զինվորին, Աստված պահապան մեր սահմանապահին, Աստված պահապան մեր քաղաքության վերականներ իր ծուսերի կրելու։ Այո, եթե կարելի է, եկեք մենք այս դավաթը ոգի վրա վերբարձած պահենք, նորից և նորից ասենք հակ և խնդրում են այն բոլոր հերոս եղբայրներին, ովքեր իրենց կյանքի գնով մեզ նվիրաբերեցին մեր այսօր ու մեզ ոստացել են, որ մենք, այո, ունենանք պայծառ ապագան։ Եվ այդ պայծառ ապագան թող որ կառուցվի հենց ձեր շնորհիվ, ձեր օգնությամբ, ձեր մասնագիտությամբ, ձեր ներկայությամբ իմ հայրենի հողում, փառք ու պատիվ մեր եղբայրներին, փառք և խոնարհում մեր քաջերին։ Սիրելի ներկաների թվականներս, ձեր թույլտվությամբ այս գեղեցիկ հանդիսության մեջ կշարունակի հնչել այ երգն ու պարը։ Այս սրահից թող մեր ուրախության աղվակների ձայնը հասնի այնտեղ այն խլացած թշնամուն ու թող որ նա իմանա, միևնույն է, անպարտ է հայ հոգին, մենք եղել ենք կանք ու պիտի լինենք իբարս և իշնորի մեր զինվոր եղբայրների, մեր քաջորդիների, գլխավորության մեր ապագա զին ծառայողների բարձր ծափահարենք մեր բոլոր ակտիվ ծառայողների մասին։ Թույլ տվեք այս պահին մի գեղեցիկ երաժշտական կատարում մենք վայելենք միասին մեր տաղանդաշատ Էրիկ Հովհաննիսյանի կողմից, Էրիկին ծափահարություններ նվիրենք։
Եվ իհարկե բարեկամներ իմ ցանկագին շրջանավարտներ, ծնողներ, մենք շարունակենք գեղեցիկ երեկոն, փոխանցենք լավագույն կատարումները